Rameze. O, Ferahotun. Bekti galiba. Kosil, ben komedi yazsan komedi onu gara yazsan kırma sok. Kosil, kosil ha. Ben canan kosil ise. Parev, imanın da siz pole, pol badadlian. Ay stari, Lord Arva kişer, patsari kişer muunin Royal Palace'i meç. Açışt. Nerga cahel abaka ne çok yetişnere megan algayın zihet. Anun ne? Joseph Grigorian. Şuna galtiyum pol. Ես Joseph Grigorian-ն եմ, Արիտ օգտագործելով ասեմ, որ երազս եղած է միշտ Polin-ի հետ միասին գիշեր ունենամ, նման ավակ նոր դարվա գիշեր աչքիս վրա։ Սիրեմ աչուկներդ, սիրեմ աչուկներդ։ Եվ հետերնից հիշենք, որ երջուհի մնա ունենք, որ շատ ծեքսի հագուստներ գալու մի ինքնա։ Մադոնա Եվայլը խոսքը չի լրացել։ Այո, հա տեսա։ Ինչ որ երբ դեք ես Joseph։ Ես նոր կրուտյուններես, նոր գործերես մեկ տող երկեմ քեզի։ Եվ ժողովուրդը տող իրենց գարձի գտան։ Կմնաս, կմնաս, իմ բեբեքս, կմնաս։ Ախ, ինչ զրան։ Լավն է, շատ։ Մեկ հատալ ես իմ նոր երկերես։ Հաջիս, հաջիս։ Նոր ալբումս պիտի շնա շուգա։ Անունն է։ Ինչ անունը։ Մորցի բարաբե աշխան։ Ախ, լավ է, սիրեցիր։ Շատ։ Շարունակություն ունի։ Հոմ բիդի շարունակեն։ Հրամեցեք աս երկերուն շարունակությունները վայելենք միասին։ Royal